Այսօր տեսահուղերձով հանդես է եկել Ազով գումարտակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Դենիս Պրոկոպենկոն և ասել, որ դիմադրությունը դադարեցրել են գլխավոր հրամանատարության հրամանով և իրենց երեք պահանջները հաշվի առնելուց հետո։ Слава Украине! И 76 дней в обороне Мариуполя. Высшее військове керівництво дало наказ про збереження життя та здоров'я військовослужбовців гарнізону. Փառք Ուկրաինային, Մարիուպոլի պաշտպանության 86-րդ օրն է, զինվորական գլխավոր հրամանատարությունը հրամայել է պահպանել Կայազորի զինվորների կյանքը և առողջությունը և դադարեցնել քաղաքի պաշտպանությունը, չնայած ծանր մարտերին, շրջանաձև պաշտպանությանը և զինամթերքի սակավությանը, մենք միշտ ընդգծել ենք երեք կարևոր պայման, որ վերաբերում են խաղաղ բնակիչներին, վիրավորներին և զոհվածներին։ Արդյունքում խաղաղ բնակիչները տարհանվել են, ծանր վիրավորները անհրաժեշտ օգնություն են ստացել, նրանք տարհանվել են հետագայում փոխանակվելու և Ուկրաինայի վերահսկողության տակ գտնվող տարածքներ փոխանցվելու համար։ Ինչ վերաբերում է ընկած հերոսներին, ապա գործընթացը շարունակվում է, բայց ես հույս ունեմ, որ նրանց ընտանիքները և ողջ Ուկրաինան մոտ ապագայում կարող են պատվով հուարկավորել իրենց զինվորներին։ Рідні та вся Україна зможе з почестями поховати своїх воїнів. Слава Україні! Երեք երեկոյան հրամանատարի տեղակալ Սվյատոսլավ Պալմարն էր կարճ տեսահուղերձ տարածել և տեղեկացրել, որ ինքը և հրամանատարությունը գտնվում են Ազովստալի տարածքում։ Я и командование перебуваю на территории завода. Որոշակի գործողություն է շարունակվում, որի մանրամասները չեմ հայտնի։ Շնորհակալություն ամբողջ աշխարհին, շնորհակալություն Ուկրաինային աջակցության համար, ասել է նա։ Побачимося. Այս պահի դրությամբ դեռ պարզ չէ, թե ինչ ճակատագիր է սպասվում Ազովի հրամանատարներին, որոնց Ռուսաստանը ծայրահեղ ազգայնականներ է համարում։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն այսօր ասել է, թե Մարիուպոլի Ազովստալի գործարանում շրջափակված 1908 ազգայնականներ գերի են հանձնվել։ На данный момент сложили оружие 1908 человек. Շոյգուի այսօրվա մյուս հայտարարություններին կանդրադառնան քիչ անց, նշեմ, որ ավելի քան երկու ամիս շրջափակված Ազովստալից ուկրաինացի զինվորականները սկսեցին խմբերով անձնատուր լինել երկու շաբթից սկսած, նրանցից 80-ը վիրավոր են, Ռուսաստանի պաշտպանության նախարարության խոսնակի հավաստմամբ վիրավորները տեղափոխվել են հիվանդանոց։ Այսօր հրապարակած տեսանյութը ցուցադրում է, թե անցած գիշերը ավտոբուսներով զրահամեքենաների ուղեկցությամբ ինչպես են տեղափոխվում Ազովստալից դուրս եկած ուկրաինացիների խմբերը։ Ուկրաինական կողմը անձնատուր եղած ազովստալցիների թվային տվյալները չի հայտնում։ Բրիտանիայի ռազմական հետախուզությունը գտնում է, որ Մարիուպոլի վրա լիակատար վերահսկողություն սահմանելուց հետո ռուսական ուժերը այնտեղից կտեղափոխվեն Դոնբաս ուժեղացնելու հարձակողական գործողությունները։ Դոնբասում հիմա թեժ մարտեր են ընթանում, մասնավորապես Լուգանսկի մարզում, Լուգանսկ Իզյում ուղիղ գծի վրա ընկած Լիսիչանսկի և շրջանային կենտրոն Սևերոդոնեցկի համար։ Սևերսկի Դոնեց գետի հանդիպակաց ափերին ընկած այս երկու բնակավայրերը ռազմավարական նշանակություն ունեն Լուգանսկի ամբողջ մարզի վրա վերահսկողություն սահմանելու համար։ Լուգանսկի մարզային վարչակազմի ղեկավար Սերգեյ Գայդայը հայտնել է, որ անցած մեկ օրվա ընթացքում հրետակոծությունների հետևանքով առնվազն 12 մարդ է զոհվել, ավերվել և հրդեհվել են տներ, շենքեր, փողոցներ։ Սևերոդոնեցկի գրոհը, սակայն, հաջողություն չի ունեցել, ռուսները կենդանի ուժի կորուստներ են կրել և նահանջել, հավաստիացրել է նա։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը այսօր ասել է, թե Լուգանսկի մարզի ամբողջ տարածքը, նրա խոսքերով Լուգանսկի ժողովրդական հանրապետության ազատագրումը մոտենում է ավարտին։ Շոյգուն խոսել է պաշտպանության նախարարության կոլեգիայի նիստում։ Նա ասել է, որ շուտով ռուսական բանակը ռազմավարական դրոններ կստանան, չթույլ կտա խնայել անձնակազմը և զինամթերքը։ Բայց նա չի հստակեցրել, այդ ռազմավարական դրոնները հայրենական արտադրության են, թե ստանալու են որևէ այլ երկրից։ Սերգեյ Շոյգուն անդրադարձել է նաև Ֆինլանդիայի և Շվեդիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու խնդրին և ասել, որ Ռուսաստանի արևմտյան սահմանների մոտ ռազմական սպառնալիքներ աճում են, որին Ռուսաստանը համարժեք կարձագանքի։ Նրա խոսքերով արևմտյան օկրուգում մինչև տարեվերջ կստեղծվի 12 նոր զորամաս և ստորաբաժանումներ։ Западном военном округе будут сформированы 12 воинских частей и подразделений.